Բարև Գոմիդաս, ինչպես ես? Վաղուց է քեզի չեմ լսած, վերջին անգամին թեք դեմպերին կովդ էի, գիշես, եկան խոսեցան գիրարու հետ, նոր են երեսը ձրած ես, նեղված, միս կոմ գնա ես կոր, անցանգամին քեզի եսի, Սայաթը միս կոմ գեցած է ամպոչ երգիրը դիրի երաշտությունը հայկական է համարում, քեզի աստեղ դուխուր վիճակի մեջ դրած են, բայց մի նեղվիր, ես քեզի ասեցի ամեն ինչ պիտանեմ, որ թուն փող խեսաս քու երեսի իրա վիճակը որ գա։ Իմիջայց քեզ եսեմ թունդարիներ առաջ խոսքը ասած էիր, ժողովուրդն է մշակույթը ստեղծողը, կացեք հետևեցեք ժողովուրդին, բայց գիտես ինչ ես Գոմիդաս, եթե թուն հիմա գաբրած լաս, թուն քեզի անպայման կհամոզե, որ հերք է իրատ նախադասությունդ, քանի այսօրվա մեր ժողովուրդ հասկացողությունը շատ ավելի հասարակ է դարձած, և թշպախտապար Գոմիդաս, գիտես ինչ, քո բոլոր գադարած բեղումներդ, այդ հայկական երաշտությունը ինչ է, լրիվ գմործերի, հիմա գույն իմակ, մի անտեքի դես բարսիկներունը, վերջ-վերջո Սայադին նովա են ասում, իսկ եզի Գոմիդասի անբանգանություն մեզ տերևս պիտ վերցնեն, երբ տերևս սխին կեզի կանչել Գոմ, մի նեղվիր Գոմիդաս, շատ լավ պիտ է լա ամեն ինչ, Գոմիդաս անգերծ որ են ինձի պամագսես, կրես մեր բատմության մեջ է մենք միշտ սիրած ենք ավիրոտ պագաս պաներ ասել, ասում եմ, որ թուն խենթացար ցեղասպանություն են անմիջապես ելով, բայց ինչ որ քիրքերդ կգարտամ, նույնիսկ այդ մեջը նամակ մունես, ուզում էի լրիվ քեզի էջ միածինեն դուրս ծնեին, քանի որ այդ չէիր գնար դիմանալ այդ թվականներին քո հանդեպ եղած բոլոր այդ չար գործերը, թուն հայոց մշակույթն էր մեջտեղ բերում, իրենք քեզի արգելում էին, բոսո մեջը նույնիսկ քեզի անդունի դարձուցին, դերես այդ անդունի երկը թուն ես մշակել, պարզապես քո իրավիճակի համար, անգերձ որ հիմա մեկը չի գա գիշերը, ինձի ես է խենթացար, ասկին համար ցեղասպանություն լեսավ, կամ խենթացար, քանի որ քո այդ մաքուր գադարած գործերդ ոչ ոք չի քննարկեց, և նույնիսկ քո առջևը սխալ բաներ դրին, և դժվարությունները ստեղծեցին, որ թուն չի կարողանաս երկրակունթի վրա հայ ժողովրդի յուրահատուկ մշակույթը ներկայացնես, ես կարծեմ երկրորդն է, չեմ գարձել առաջինն է, բայց ինչ որ է, հիմա որ չասես, նաև մեկը չի մանար, որ թուն ասեցիր, բայց ես գիտեմ, որ լրություն համացանության նշան է, ինչ որ է, ասպարը շատ կկործած եմ, որ քանի որ Հայաստանի մեջ ամեն ինչ որ դեսնես, ասում ես ինչ որ է, ես ենց պետք է ելա, համպեր է Գոմիդաս, համպեր է Գոմիդաս, գիտես, եթե հիմա Երևան կաս, հիմա աստեղ արցան ես, չես կարող շարժել, բայց եթե իսկապես Երևան կաս հիմա կզարմանաս, արապական շաուրմա, լեհմե ջունին փոխարեն լեհմե ջո, հետո թարմի փոխարեն ֆրեշ, գիտես թուն ինչպես մեկ-մեկ նստար և սիր բացադրեցիր երաշտության մեջը, ինչպես որն է հայկական, որմը հայկական չէ, յոթը նոթաներից ինչպես զետեղվինն է հայկական գլան, ասում են լադերը, բայց մենք շատ լավ թարի վրա բարսկական լադ ենք նվակում, և հետաքրական է, գիտեն ինչ է Գոմիդաս, ամեն հայերը ասում են, որ թարը հայկական կորձիկ է եղել, Քամանչյան հայկական գործիքը, թուն շատ լավ գիտես, թուն մասնակետն ես ադոր, թարը ստեղծված է Բարսկաստանի մեջ, Քամանչյանը ստեղծված է Բարսկաստանի մեջը, մերցավոր արևելքի մեջ այդպիսի նմանը գործիքներ կան, որ մենք պարզապես, քանի որ ստրուգը եղած ենք Բարսիկին և Օսմանյան կայսրության, այդ գործիքները մենք իրենց համար լավ նվակած ենք, իմիջայց կսես եմ աստեղի երաժիշներ ամեն ինձ մեն եղված են, որ ասում եմ թարն ու Քամանչյան հայկական չեն, և բնդում են, որ ազերիները բնդում են, որ նրա իրենց ասկային գործիքն է, և մենք մրցումի ընկեր ենք իրենց հետը, իրենց հետը չէ, ասում մեր ասկային գործիքներն են, տեսար ինչ մանր բաների վրա կերտվանացած է մեր ժողովուրդը, թեր ասում ես ժողովուրդն է մշակույթը ստեղծող, կացեք հետևեցեք ժողովուրդին, ինչ ենք սիրելիս, լավ գլա, իպր սփոսաշրջիկ եթե պիտի կան այստեղ, ուզում են Երևանը տեսնեն իր հայկականությամբ, և ինչն է հայկականությունը, հայերեն լեզու, հայերեն դարը, բայց երբ որ նույնիսկ պետական շենքերի վրա ռեջիստրար բառն են օգտագործում, կասկածում ես, որ աս երկիրը իսկապես հայկական է կամ ոչ, նեղվեցան նորեն, բայց գիտես ինչ, գիշերը մեկը ինձի մտիկ չներ գոր, մի անդու մտիկ կնես, գիտեմ միսները ամեն հիմա ամենա իրենց գոնքերը կշարժեն գոր, առանց իմանալու որ քու բերած երաշտությունը մեզի մեջը լիքը գոնք շարժելու եղանակներ կան, բայց չենք գիտեր, թող չի գիտնան, այդ հարստությունը ինձի կմնա,
վերջ-վերջա ուրիշները հասկացել են, իսկ հայերը ես ասեր, մեջ են լալով ես։ Այդ հայկական մշակույթի հարստությունը նույնիսկ Երևանի մեջ ոչ ոք չի կործածել գոր, Կոմիդաս, գիտես ինչ, ինչ որ է, ես կօգտագործեմ քեզի շահապաժին գոտում։ Կոմիդաս, գիտեմ մութ գիշեր է, խավար է, քո վրատ հատուկ լույս են տրած, ծմերատ լույսնա չի կար, հիմա գամարը եսելով լուսավորած եմ, իմ փախտս է, ծմերը ծերեգով եկա, բայց հիմա գամարը, այս խավարի մեջը, գիտես հատուկ այս ժամին եկա, քանի գարձես երկրի մեջը արգիլած են քո մեղետիները, քո այդ խաղիկները, որ մեջտեղ հանեցիր, հին, հայկական, Հայաստանի մեջ ոչ մեկը չի օգտագործում, իսկ եթե օգտագործեմ, ոչ մեկը չի կնահատում։ Հանգարձակի բարսկական մեղեթիներով մեր աստղիկները և աստղերը գադարում են։ Իսկ թում, որ մեզի դրամատրած ես թե ուրախության երաժշտությունը, թե ունգնդրելու երաժշտությունը, իր յուրահատկությամբ հայկականով, որ ոչ կախյալ է բարսիկին, ոչ թուրքին, ոչ արաբին և ոչ հույնին, արժեք չունին։ Նրա համար հիմա ես քախնի այդ ժամունքովդ եկած եմ, քանի եթե ցերեկով կայի խոսեի, ինձի ագարքի լեին, որ բացահայտում են քո երաժշտությունը։ Իմ միջալոց քեզի ասեմ, օշինը բարև ունի քեզի, գիտես որ մեկ օշին ոնց մաշտոցի վրա ապրողը, ասեց որ անպայման իրեն բարև գտես իր կողմի հատուկ, ծանոթ եք եղել իր արու հետ, բայց քեզի ասեմ, Քալդարի ուզում են Սայաթ Նովայի 300 ամյակը դոնեն իր բարսկական մեղետիով ասկին հպարտությունից բերեն։ Եվ ինչպես քեզ ուրիշ բան նա ասեմ, Կոմիդաս, գիտես Հայաստանի հրաբարագին կենտրոնական այդ ուր որ պետական բոլոր շենքերը գա և մաքուր հայերնով այդ շադրվանները գան, այդտեղ ամեն գիշեր ժամին ազնավուրի մաման գնվակեն գոր, հիմա չեմ գիտեր ազնավուրի մաման գնվակեն գոր, թե կարծելով որ ազնավուրը հայերեն երգե գոր, դա օրինակ է, եթե գակավիկը գադարեն այդտեղ, չես կարծես որ ամբողջ ազգին հպարտություն կբերե։ Սպասաշրջիկները բդդում են և ֆրանսերեն են մտիկանում, դեսար ոչավ հետամնաց ասկենք, ուրեմն կարձեմ պետք է անպայման հերքես, ժողովուրդն է մշակույթը ստեղծողը, կացեք հետևեցեք այդ ժողովուրդին, դեսար այսօրվա քո ժողովուրդը ֆրանսական, բարսկական մշակույթ է ստեղծում, իսկ այդ քո բոլոր հարցերը ոչ մեկը կարևորություն չի տալիս, համբերե լավ գլա, թարցալ քեզ հետ կհանդիպեմ, իմ միջալոց Փարի լույս։